Ինչ վերաբերում է լրատվամիջոցների լուսաբանմանը, այդ այո ոչի արշավը շատ իմ կարծիքով տողներեն ինձ արշավի մասնակիցները բավականին կեղծ արշավ էր։ Իրականում ես կարող եմ ասել, որ լրատվամիջոցները պատշաճ չլուսաբանեցին, դա խոսքս վերաբերում է հեռուստաընկերություններին, որովհետև տպագիր լրատվամիջոցների ինտերնետային բավականին լավ լուսաբանում էին տարբեր կարծիքներ, բայց հեռուստաընկերությունները, որոնք հիմնական տեղեկատվության աղբյուրն են մեր բնակչության համար, և հատկապես հանրային հեռուստաընկերությունը, պատշաճ ոչի կողմնակիցները չլուսաբանվեցին քննարկումները։